ողջին։ Sumgayit-ի դատարանը 11.05-ի -11 արվա ազատազրկման է դատապարտել Հայաստանի ծառայողներից երկու զինծառայողներին։ Սա միջազգային մակարդակի ցինիզմ է։ Սա Հայաստանի Հանրապետության նախագահի վարչապետի արտաքին գործերի նախարարի, պաշտպանության նախարարի, գենշտաբի պետի, ամտանցիան խորթի քարտուղարի ու այլոց ստորացումն է։ Կամ սկզբից Մայիսի 27 27-ի գիշերը Պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց, որ մայիսի 26-ին Երկուայանջամի 7-ից մարտական դիրքեր սնունդ մատակարարող Հայաստանի Հանրապետության զինվաճառների երկու շինծառայողի հետ կապը ընդհատվել է։ Ընթանգնումն որոնողական աշխատանքներ։ Խնդվում է նաև ադրբեջանական կողմում հայտնվելու հնարավոր վարկածը։ Նույն օրը տարածեց մեկ այլ հայտարարություն, թե Միջդիր քային ճանապարհին հայտնաբերվել է այդ զինծառայողների կողմից շահագործվող թիկունքային մատակարարման ավտոմեքենան, որը բեռնված էր սննդով եւ ջրով, նախատեսված մարտական հենակետերի համար։ Այնուհետև ադրբեջանական դրատավ միջոցները ու համանապահ ճարրությունը հայտնեցին, թե հայական կողմը դիվերսիոն ներթափանցման փորձ է կատարել, ձերբակալվել է երկու զինծառայող։ Հաջորդ հայտարարությունը տարածեց Ադրբեջանի դատախազությունը։ Հայ զինծառայողներ են ձերփակալվել Ադրբեջանի պետական սահմանը խախտելու Ադրբեջանի տարածքում ահաբեկչության, Զենքի ապօրինի տեղափոխման մեղադրանքներով։ Նրանք էին Արություն Հովակիմյանը եւ Կարեն Ղազարյանը։ Հայ զինվորները կատարում էին ծառայակիցներին սնունդ տանելու բարտականությունը Հայաստանի հանրապետության տարածքում։ Տշնամին նրանց արևանգեց տարավ ու դատեց։ Անցել է 40 օր, որ, որոնք են եղել Հայաստանի հանրապետության քայլերը այդ օրվանից սկսած։ Հայաստանի իշխանությունը ինչ է արել իջ զինվորների համար։ Ուսումնասիրելով պաշտոնական կայքերը հանդիպում ենք ընդամենը մեկ հաղորդագրության։ Հենց այնույն օրը Արդգորս նախարարությունը 4 ստողանոց հայտարարություն է տարածել, թե Ադրբեջանը ապօրինի առևանգում է արել, չes հաշվում, թե ըստ Արարատ Միրզյանի օրինական առևանգումը ո՞րն է, և դրանով Ադրբեջանը իր կողմից պարտավորությունների կատարումից շեղվելու փորձ է անում։ Եվ Կոչան ու մարցակել բոլոր գերիներին համաձայն նոյեմբերի 9-ի թղթի։ Ուզում եմ շեշտել, նրանք ղերի չեն։ Նրանք առևանգել են Հայաստանի Հանրապետության տարածքում թégal շարժվելիս։ Միասին նայենք Հայաստանի հինգ պատասխանատու պաշտոնյայի ղորցողությունները. Պաշտպանության նախարար, Արտաքին գործերի նախարար, Ազգային ժողովի նախագահ, Վարչապետ, Հայաստանի Հանրապետության նախագահ։ Ինչ են արել վերջին 40 օրերին, երբ մեր երկրից ծշնամին զինぼրը գողացել։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան։ Մայիսի 28-ին աիցելել է Սարդարապատ, Հանրապետության տոնի արտիբ։ Ընթունել է Ղազախստանի դեսպանին շնորհավորել նոր պաշտոնի առithով։ Զանգել է Միացյալ Նահանգների պաշտանության քարտուղարի տեղակալին, այդսերել է ուսումնական կենտրոն։ Հետո մեկնել է Ֆրանսիա, մի քանի օրով մասնակցել է ցույցահանդեսի, հանդես է եկել, հանդիպել է ինչ ֆրանսիացի գործընկերոջը, Հայաստանի հիմնն է երգել եւ այլն։ Էլ չթվարկեմ։ Մի բար չկա, որտեղ Հայաստանի պաշտանության նախարարը խոսի մեր երկրից գողացված զինորներից։ Հասսուրեն Պապիկյանը айցելել է նաև զինվորական հավաքական Նորա կոչիկներին ասել՝ ուրեն գնում ծառայելու ու վստահաբար չի ասել, որ կարող է իրենց գողանան, տանեն ու պետությունը թքած ունենա կներեք բարիս համար։ Արդգորս նախարար Արադ Միրզոյան հանդիպել է ՀԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ Լուիս Բոնոյին, հանդիպել է Արգենտինայի խորհրդանական պատվիրակությանը։ Սանգել շնորավորել է Թուրքիայի նորանշանակ Արդգորս նախարարին հանդիպել է բունդեսթագի ինչ որ հանձնաժողովի նախագահի հանդիպել է իգրամնության հատուկ ներկայացուci Թոյվո Կլարին զանգել է աուստրիայի հետո ֆրանսիայի արտաքին գործերի նախարարներին հանդիպել է նիացիալ նահանգների Պերտ քարտուղարին եւ վերջապես հանդիպել է ադրբեջանի արտաքին գործերի նախարարին ու մի բար չկա այն մասին որ խոսացած լինեն հայաստանից արիվանգված զինորներից ժողովուրդ սա աղետա Ազգային ժողովի նախագահ գնացել է Հաստան, Էլի Միքանյորով գնացել մեծ բրիտանյ, է Մեծ Բրիտանիա, Հերիկ չեք կնոջներ եր Լոնդոն տարել, մի հատ էլ շամպայն ընդ്രാկացնում, ծնունդ նշում։ Սլովենիայի ազգային ժողովի նախագահին հրավիրել է Հայաստան, ուղերձները հղել Էլ հանրապետության օրվա արդիվ, Էլ համանադրության արդիվ, Էլ երեխաների պաշտպանության օրվա արդիվ, ազգային ժողովում ելույթներ է ունեցել ու ասել, թե ժողովուրդը իրեն ցենտրել իրենք խաղաղություն են բերում, այլ բայց Հայաստանից առևանգված զինորների մասին ոչ մի խոսք։ Ինչ արել Նիկոլ Փաշինյանը ես 40 օրում։ Կնոջը էլ գնացել է Օհան Դուրյանի մասին ֆիլմի պրեմիերային։ Այցելել է դատախազություն, ППԾ, անվտանգության խորհրդին էստե արել։ Զանգել է Պուտինին, Վրաստանի վարչապետի ծնունդն է զանգել շնորհավորել։ Հնգակոպ հանդիպումներ ունեցել Ալիևի հետ։ Զանգել է Էրդողանի ու շնորհավորել նախագահ անտրվելու կապակցությամբ։ Դա համարել է թերի։ Մի հատ է գնացել է Անկարա ու շնորհավորել։ Մոլդովայում մասնակցել է համերգի։ Հետո Էրդողանին մի հատ է զանգել շնորհավորել է Կուրբան բայրամի արդիվ։ Գնացել է քննի ճանձնաժողով, կնոջ հետ աիցելել է Վալմարի արվեստի սրահ։ Մանկապարտեզ է բացել Մերոսների հուշարձանի առաջ ծնկի է եկել, մասնակցել է Վարչապետի գավաթ մրցաշարին ու ապրելու կամփից へ խոսել։ Խոսել է ժողթավարության բրենդից, մասնակցել է YTM ու APH նիստերի, Վիգեն Խաչատրյանին ուղեկցել է այն աշխարհ, ավտոբուսում փiarվել է, գնացել է Պատկերասրահ, բայց ոչինչ չի արել, որ Ադրբեջանը մեզանից գողացված տղերքին վերադարձնի։ Հայաստանի հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան մեդալներ է հանձնել մայիսի 28-ի արդիվ։ Հանդիպել է Նիկոլ Փաշինյանին, փոխրիկ ստեղծագործողների ցուցահանդես եկազմակերպել։ Դատավորների եկ կանչել, երթվել են Անա Չարլիդեն աիցելել է ռուսաստանի միացյալ նահանգների իտալիայի ու այլ դեսպանատներ։ Գնացել է Ղազախստանի դեսպանատուն Սքոմատյանուն գրառում է արել, բայց չի մասնակցել Երաբլուրում մեջ զոհված տղերքի հուղարկավորությանը։ Գնացել է Լենինգրադ, հետո գնացել է Գերմանիա մեդալներ է շնորել Աչուձախ Էդ թվում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրիանին շնորել է գեներալ լեյտենանտի զինվորական կոչում, ում քթի տակից զինվորներ են առևանգել ու ծպտուն չի հանել։ Էս էլ մեր նախագահը՝ Լուրջ։ Էս է Ձեր անելիքը։ Ամեն մեկը 10 թիկնապահով Երևանի մեջտեղով մանեկ գալիս, որ ձեզ բանասող չլինի։ Բա օր ու մեջ զինվոր ենք կործնում, բան չունեք ասելու ու անելու։ Հայաստանի առանցքային 5-6 պաշտոնյաների վերջին 40 օրվա արածները, երբ զինվոր են մեզանից առևանգել, այս է սա։ Սրանց ես 40 օրվա արածը ունեմ երկու զինվորի յեղունիչապարժեք ունի։ Իս ինչ եք դուք անում։ Գերիների, անհետ կորածների, առևանգածների հարազատներս ընդཐաշքում սպասում են, որ մի բան կանեք, իրենց զավակներին կբերեք, սենց եք ^{**} ՔՊ-ական ասում է, Ադրբեջանը սպասում է, որ Հայաստանի ընդդիմությունը Միքայլյան ու Պատերաս պսկեն։ ՔՊ-ական Գևորգ Պապոյանն ասում է, հայաստանի իշխանությունը ոչ բանակցությունները ոչ, իրենք կամ եղած կամ չեղած ընդդիմության քայլերն են կանխորոշում ամեն ինչ։ Բայց ինչի համար են ձեր բանակցությունները։ Պապոյան Գևորգ, Պատերասը է սա, երբ քո երկրի մեջտեղից խաղակացում գողանում տանում են ու դատում են ցաներ համագործության համար։ Այսա պատերազմը։ Էն որ առիթով անարիթ հհ գերբով ու դրոշով շորերը հագնում եք ու գնում միջոցառման, նկարում ու տարածում որպես մամուլի հաղորդագրություն, զուգահեռ պղծում եք Հայաստանի հարբցան խորթանիշները ձեր գործունեությամբ։ Կարճ ասած։ Փաշինյանն ասում էր, հայ գերիները Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի հանրապետության անկախության համար։ Իմացեք, որ հայ գերիները Բաքվի բանտերում, Սումգայթի բանտերում ցույց են տալիս Հայաստանի Հանրապետության ծնկած իշխանության դեմքը։ Ադրբեջանի ղեկավարությունը հայ զինվորներին դատելով ժեստ ուղարկեց խաղաղասեր Հայաստանի իշխանությանը, թե ինչ է սպասում իրենց ու նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ժողովուրդը Ցեզանից յուրականչուրին խոստացված ապագան իրականում կարող է լինել այնպես, ինչպես եղավ Սումգայթի բանտում նստած հարություն Հովակիմյանի Կարեն Ղազարյանի հետ։ Սումգայթ անունն էլ շատ խորթանշական է։ Սա Նիկոլի խոստացած Նիկոլի بەرած ապագան է։